Վերաբերվեք մարդկանց այնպես, ինչպես կուզեք, որ նրանք վերաբերվեն ձեզ։ Օրինակ, գնեք ձեր ամուսնուն զուգագուլպաներ։ Եթերում ամայփաս նորիշ է, հիշեցնեմ խաղի կանոնները։ Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ։ Ամեն թիմում ներգրաված են երկուսը, մասնակիցը և շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտեստ պատրաստելու ողջ պրոցեսը։ Շեֆ օգնականի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլ նրա մոտ ազգականներից կամ մտերիմներից որևէ մեկը։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեստն է պատրաստելու, ըստ մայրիկի կամ օգնականի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ և օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց, իսկ դրա համար պետք է սեղմել խուճապի կոճակը, միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձարու խոհարարի կողմից, հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է մրցանակ Էլդորադո կենցաղային տեխնիկայի և տան պարագաների հիպերմարկետների ցանցի կողմից։ Մամայի է պած նուրիշ է։ Իդեպ, խուճապի կոճակի հովանավորն է Դելտա կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ կատարում են ընդհանուր օրգանների, հոդերի և անոթների ուլտրաձայնային հետազոտություններ, սրտի էխո և էլեկտրասրտագրություն, ինչպես նաև լաբորատոր բարձրակարգ հետազոտություններ։ Դելտա կլինիկ, այցելեք Հալաբյան 9-7 և մենք կօգնենք վերադարձնել ձեր տարիների գողացած առողջությունը։ Այսօրվա խաղի մասնակիցները երիտասարդ և պայծառ, իմ կողքին ավելի երիտասարդ և ավելի պայծառ, ժամանակն է նրանց ասել բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք նա։ Շատ լավ եւ լարված։ Հիանալի։ Հիանալի, շատ լավ եւ լարված։ Բարի։ Մենք լարված չենք։ Հիանալի, ոչ լարված։ Հիանալի, ոչ լարված։ Ներկայացեք, խնդրում եմ։ Քույրս է Լիլիթ Ասլանյան, ես Կարեն Ասլանյան։ Ասլանյան, քուր և եղբայր Ասլանյաններ։ Լավ, դուք ինչ կասեք։ Ես ներկայացնում եմ հրաշալի անձնավորություն, գեղեցկուհի կամ Սամուելը, սպասենք Ռուզաննա նատուրալ է։ Ռուզաննա նատուրալ է։ Այո։ Դա ինչ որ բան նշանակում է։ Դա մի հրաշալի տես պատմություն ունի, բայց լավ, ընթացքում փորձենք եւ այսպես Ռուզաննա նատուրալ է եւ Ժաննա նատուրալ է։ Այո, լավ։ Քուրիկը եւ եղբայրը սկսում են իսկ նատուրալներով, մի քիչ կսպասեք, որտեվ հասկանում եք, չէ՞։ Բայց ես էլ եմ նատուրալ։ Դա հստակ է։ Հա, եւ ասեմ ավելին, այստեղ բոլոր նատուրալ են։ Հիմա մեզ Հոլանդիայի մի քիչ քիչ կսկսեն նայել, բայց փաստը մնում է փաստ։ Լավ, գնացին Կարեն եւ Լիլիթ, սկսում են, դուք սպասում եք։ Այո, հաջողություն ձեզ։ Այս հիմա պարզենք, թե որն է գաղտնի բաղադրիչը։ Կարեն, պատրաստ ես։ Պատրաստ։ Բաներ կա, որից վախենում ես օրինակ, չէ՞։ Սարսափում ես։ Ոչ։ Հավիկա։ Հավիկ, ну, նենց չի, հավիկ չէ, էլի, հավա, վերջո։ Այո, հասունացած հավա կարելի ասել։ Լիլի ջան, ինչ ենք պատրաստելու։ Պատրաստելու ենք Սոֆիա անվանումը։ Սոֆիա։ Այո։ Սոֆիա ուտեստ։ Քան ջան, ճանաչում եք այդ ուտեստը։ Մոնրոին եմ ծանոթ։ Մոնրոին եք ծանոթ։ Հին պատմություն ունի։ Լավ, Մոնրոն, այո, դե արդեն հին է, Մերլի Մոնրոն արդեն ճիշտ է, արդեն հնացած ինչ որ։ Լավ, դե մեկ րոպե ժամանակ ունեք, որ բերեք այն ամենը, Կարեն ջան, Լիլիթի ասելով, որ պետք է Սոֆիա պատրաստելու համար։ Գրացինք։ Ինչ եմ անում։ Բաստուրմա։ Սունկ, սունկ, բսունկ, բսունկ, բսող։ Սունկ, սող, մի հատ սող։ Երկուատը շատ է։ Ստարվա դեր։ Ուրիշ ինչ կա։ Ստարվա։ Աղ բիբար, կարմիր բիբար։ Աղ բիբար, կարմիր բիբար, սև բիբարները։ Համեմունքների մասին է խոսքը, հա, Յամունա Սառնարանից հոլանդական պանիր, մայոնեզ, թթվասեր։ Հոլանդական պանիր, մայոնեզ, թթվասեր, աղը չբերեց։ Կարևոր բանը չբերեց, կար։ Չմորանա։ Կարեն, չթափես ոչինչ։ Կամանց, կամանց, կար։ Սառնարանից նայեք ինչ լավ թթվասերը չթափեց։ Աղը, աղ ու գունավոր պղպեղները, կամանց, կարմիր։ Աղը ուր է։ Աղը այդ է, դիմացը։ Աղ, սպիտակունի աղը լինում։ Աղը, այդ է, դա է աղը, այո։ Գունավոր պղպեղները, բուլղարական, քանի որ Սոֆիա համեմը, կար, համեմը չմոռանա։ Շուշուտ, շուշուտ ու թվարկյան։ Շուշուտ, շուշուտ։ Գունավոր ուրացը քառնում այր, չի հասկանում, կարա կարմիր լինի։ Կանաչին հաստրել չի չթափեցի, այո, ապրես, ապրես, արի։ Կան համեմ էի ուզել, ընդամենը մի քանի ճյուղ համեմ։ Փնջով կանանչին հանեցիր, բերեցիր։ Դու դրա պատասխանը հաստատ գիտես, գիտես, որ ես փնջով ծաղիկներ շատ եմ սիրում նվիրել։ Հա դու առատ ես սիրում ամեն ինչ առատ, շատ։
գիտեմ։ Սոֆիա պատրաստելու համար իմաստուն մարդիկ օգտագործում են բելգական յուղ Ready, տարբեր տեսակի յամունա հիանալի համեմունքներ, աղացած սև պղպեղ, կարմիր պղպեղ աղացած, քաղցր և կծու, աղ, իհարկե այելո կտրտված շոմպինյոններ մարինացված, մայոնեզ, մետան, տարբեր գույների պղպեղներ պետք է լինեն, մենակ կանաչը տեսար, սիրում ես կանաչ գույնը, հասկացակ, կարևորը կանիշ, հավ, սող, մի փունջ կանաչի, ինչն է շատ կանաչ, ապրես, ճոխա, սիրունայրը, շնգյալով հաց կալ է պատրաստել, ինքան կանաչ ես բերել, դելավ, դելավ, կարծես թե ոչինչ չեք մոռացել, մի քանի պղպեղ գունավոր, եթե շատ է ձեզ պետք, 10 րոպե անց մի կարող է սեղմել Դելտա կլինիկի Չապի կոճակը և գնալ և բերել։ Աստվածները ձեզ տրամադրում են Կարեն և Լիլիթ Սոֆիա պատրաստելու համար ուղիղ 23 րոպե ժամանակ։ Ինձ թվում է Սոֆիա 23 րոպեում կստացվի։ Կստացվի։ Կստացվի ամբողջովին։ Հաստատ։ Դե ինչ։ Գնաց։ Սկսենք։ Կար, ուրեմն վերում ես մի հատ թակացա։ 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 Համ թավա, համ կացա, կարա։ Էս լավա։ Այո, սա կացա է։ Հավը կամիսը առանձնացրու։ Հավի պահը դժվար է։ Ոչինչ, դժվար բան չկա տղամարդու համար։ Կրծքամիսը հաճելի միսը։ Չէ՞ կապոտը։ Դա դանակները բեր, կարտանը։ Դուք կապացա որ, այո, որ չփոմա նման։ Ու շատ ֆանտազիորակ արենը։ Հիմա պետք է առանձնացնի հավի կրծքամիսը հավից, հետո։ Ինչ պիտի անեն հավիկի միսիկը։ Կացայի մեջ պետք է դնի։ Եփում ենք հավը։ Մենք, հա, մի փոքր աղով։ Մինչև եփելը արդեն հացը կանի։ Կարենի որ դա հաց կտրելու դանակ է եւ ամենահարմար դանակը չէ։ Բա որ էս ավելի սուր, այո։ Սուր, այո։ Մերսի, մերսի։ Ժողովուրդ ջան, հեսա տեսեք ինչ ուժեղ Սոֆիա ենք սարքում, ուժեղ տղեկը, ուժեղ մի քիչ շատ մեծ վերջեցի կուրծքը, բայց ոչինչ։ Լավ։ Մի գուցե դու այդպես ես սիրում։ Ահա։ Օ՜, хорошего бывает много. Ну хорошо справляется с ножом, молодец. Լիլես քանը լավ է։ Լավ է, հա։ Հիմա էս հավիկին էս մնացած ինչ էի։ Իրենտեղ։ Ժան համըղ պեչենի է, ոնց որ փորձենք, պադարը կտրվա մայսկի։ Կարող է մի հատ էլ առանձինով սենց սոխը շուտ եփենք, արագ մի բան չմնա։ Բայց հիմա սոխը մաքրի։ Երևի թե ահա, ապրի կարենա։ Он очень медленно работает. Тебе надо будет очень быстро работать. Կարջան, ինչ որ գախնիկ ունես բաստրում անելուց։ Հա, օրինակ։ Օրինակ սխտորի փոշի եմ լցնում, ես որ անում եմ շատ համով է լինում։ Սխտորի փոշի սխտորի։ Սխտորի փոշի խորուրդ կտամ մեր համեմունքները, այսինքն շատ համեմունքները շատ պետք է լինի, մի քիչ կոնյակ եմ ավելացնում, ու շատ համով է լինում խորովածը։ Կոնյակը չգիտեմ, բայց որ համեմունքները ճիշտ է պետք ընտրել, դա փաստ է։ Օրինակ մենք միշտ մեր համեմունքները ճիշտ ենք ընտրում, միայն յամունա համեմունքներ ենք օգտագործում մեր խոհանոցային բաթլի ժամանակ։ Յամուն ավելի քան 100 տեսակի կծու եւ անուշը համ եւ անուշը համեմունքներ եւ Հայաստանում յամունան ներկայացնում է արգե բիզնես ընկերություն։ Այս մեր յամունա ջուրը եռած հավի վրա։ Ջուրը հավի վրա, հավի վրա, հավի վրա, այո։ Լավ, իրան ծածկեց։ Այո, հավին, այո։ Քակի։ Սենց, ուրեմն հիմա յուղը։ Յուղը։ Մտրու որ ready։ Սոխը ready-ն вообще անգլերենից թարգմանված պատրաստ, չէ՞, միշտ պատրաստ է։ Միշտ պատրաստ է օգնել քեզ։ 20 տարուց ավել լավագույն օգնականը խոհանոցում։ Ահա։ Ready, շատ համեղ յուղը գիտես, չէ՞։ Տեսնեմ կար։ Այս անպայման չի կհալի։ Մի փոքրելը ծրու, ինքը կհալի։ Ճիշտ է։ Լավ է։ Լավ է, լավ է, դի միացուկ տեսնեմ։ Միացուկ ածան։ Լիլիթ, Կարենը դերասան է, բոլորս գիտենք, տեսնում ենք, լսում ենք, ինտերվյուներ ենք արդում մեկ-մեկ։ Դուք ինչով եք զբաղվում։ Մանկավարժ եմ, մասնագիտությամբ։ Ահա։ Ой, мне страшно. Почему? Прекрати. Только что говорил, что тебе ничего не страшно. Սունկը բացի, քամի կամ ուղակի մեջից հանի մի քանի հատ։ Սունկը։ Ահա։ Սունկը բացի։ Այելո սնկեր, յանալի համեղ, չեմ պարագում կոնսերվանտներ եւ քիմիկատներ եւ արտադրված է Հայաստանում, բացի սնկերից ունեն 87-ից ավել ապրանքատեսակ։ Պատկերացնու՞մ եք։ Ահա։ Հիմա հանի, կտորներ հանի։ Ընդհանրապես չթափեց։ Ապրես դու։ Ապրի, ապրի կար։ Նայեք, հետո էլ ասում են Կարենը սենց չի, նենց է
չի կարա փսակվի, ոնց թե ամա։ Չէ, կարա, բանալուրի պատրաստը։ Այո։ Հովիվ չդարար Կարեն ջան, բայց խոհարար կդառնա։ Այո։ Միանշանակ։ Լիլիթ, լավ, աշխատում ենք, բայց դպրոցում, մանկապարտեզում, որտեղ չեք աշխատում։ Աշխատում եմ Ավան համայնքում բնակիչների հետ։ Բնակիչների հետ։ Հա, փաստում բնակիչներին եք վարժեցնում։ Վարժվում եք, փորձում ենք օգնել։ Օգնում եք։ Ես դեմ Լիլ։ Ցանկացած հարցերով լծրու, սոխի։ Լրիվ։ Լրիվ Լիլ։ Հա, լծրու, լծրու։ Ես Սոֆիայի մեջ ամեն ինչ լավ։ Հա, հա, լավ է, թող առատ լինի։ Համովա լինի։ Սո, ըհա։ Դանակով չեք, թալով, խառնի։ Գդալով, գդալով քնքնի։ Ըհա։ Ոնց լավ է իրամոց ստացվում նայի։ Այո, խառնելը։ Մասնագետ։ Ինչ համովա լինելու։ Ըհա։ Արեն, հանկարծ աչքերը չտրորես բայց։ Հա, չէ։ Համը կարմրեմ, համը կլացեն։ Տղամարդիկ մեկ-մեկ լացում են, ոչինչ։ Մի հատ լավ իրան խառնի չվառվի, էլի համաչափ լինի։ Ուզում հասկանամ, հավը եփեց, սա ինչ, հետո ինչ ենք անում։ Հավը կտրատելու ենք, ավելացնելու ենք զանգվածին։ Մի փոքրել միասին ենք տապակելու, որից հետո ոչ հոլանդական պանիրը բերել ես, չէ՞, բար։ Ահա։ Հոլանդական մայոնեզ թթվասեր ենք խառնելու, որից հետո վրան ավելացնելու ենք քերած պանիր։ Եվ վերջ։ Աս, պրոստը աս։ Մի հարց տամ քեզ, ինչպես տղամարդը տղամարդուն։ Օրինակ դու գիտես կանանց միամսյակը երբ է։ Ոնց։ Հարց, պատասխանի հարց։ Դեկտեմբերի 20-ի եւ ապրիլի 7-ից մարտի 8-ի։ Ոչ, սեպտեմբեր ամսին հայտարարված Էլդորադո հիպերմարկետների ցանցի կողմից կանանց միամսյակ։ Պատկերացնու՞մ եք։ Բոլոր կենցաղային տեխնիկան, լվացքի մեքենաները, գազով չաղները, սպաս լվացող մեքենաները, փոշեկուլները, սառնարանները, օդազտիչ, օդերակիչները, հարթուկները, ձեռք բերեք ունիկալ ծածր գներով։ Եվ կապ չունի, կանխիկ եք գնում, թե ապառիկ եք գնում։ Էլդորադո հիպերմարկետների ցանցում մինչև սեպտեմբերի 30-ը կանանց միամսյակը շարունակվում է։ Բա հիմա պարապեմ մի բան։ Չէ, դիր մի կողմ։ Ժիմ կարաս անես, սպորտով զբաղվում ես։ Հա, բայց կար, գիտես, չեմ հասցրում նկարանումները, որ շատ են լինում, բարբերաբար փորձում ես։ Կար, քերիչ բեր։ Սիրած սպորտաձև ունես։ Ֆուտբոլ, իհարկե, ֆուտբոլ։ Քերիչ բեր։ Իսկ դու ինչ սիրած սպորտաձև ունես, Ժաննա։ Ես արեմ ֆուտբոլ ասեր։ Մեծով քերեմ, փոքրով թե միջինով։ Ինձ ես ասա։ Փոքրով ես կասի։ Ինչ կասի Լիլիթ։ Կար, փոքրով։ Միջալուց հայտնի քերիչները ասում են, որ վերև տանելուց ճիշտ է, ներքև վերև պիտի չանես։ Փորձի մենակ սեղմել, այժմ վերևից ներքև, տես։ Այդպես գրել ես ապեկամաս կամ անում հայտի քերիչ։ Բայց Հայաստանի հայտի քերիչները չի։ Կար ջան, բայց շատ երիտասարդ չվարվի։ Կոնկրետ հոլանդական պանրի քերիչների մասին, այո, ուրիշ քերիչների մասին մենք չենք խոսում։ Լավ, լավ։ Շուտ է պետք անել, մնացել է 7 շոպե, բայց յուր է շտապում։ 7 րոպե կա։ Հələ պետք է հավը ժարգանի։ Կար, մի հատ նայ, էլի հավը եթե թեկուզ մի փոքր փափկել է, մնացածը իրա հետ կեփվի։ Այս զանգվածի հետ, էդ է լծրու դիր մի կո։ Դա էս մի հատ ինձ այսենց օկնի պայջ թափուկ, էլի։ Ահա։ Այսենց բայնք, շնորհակալություն։ Դե հիմա հավը ուզում ես կամաց-կամաց հանի, ահա։ Ուժեղա, չէ։ Բայց պանիրը լավ է իքը։ Պանիրը շատ։ Քերիր, քերիր, քերիր։ Ես հələ գիտեի այդ քերիչի մեջ այդ քո դանդաղ անելուց պետք է ես մի փուճուր պանիր լինի։ Հետո որ չբացեցի։ Բուրգեր։ Բուրգեր։ Լավն է։ Ինչ եմ համոզում, հավին համոզում։ Հա, մի հատ համոզի տես կողը շուտ էփի։ Պլիզ, հավանդ։ Իսկ ո՞նա կարենը գիշերները, որ բոլորը քնեն, գոնա խոհանոց եւ ինչ որ բաներ անում։ Ինքը գիշերային մարդ է, ես կարծում եմ ինքը շատ շուշուտ։ Կարեն, ինչ ես ասում, ասա քեզ ինչ բարի են այս ծակերով էլ։ Պատարակաղ վեր, պատարակաղ, անցքերով ծակերով, պատարակաղ վեր, անցքերով, հա։ Այո, անցքերով։ Կուբիկներն է խորանարդիկներ, չէ՞։ Ահա։ Մի րոպե, հա, ո՞նց են շուտ եփեց։ Բայց ջուրը եռացրեց, հավը։ Вообще эта курица очень быстро варится։ Это? Это. Ամառ անցավ, բրծավ գնաց։ Քանի լիտր գարեջուր ես խմում։ Ես գարեջուր ընդհանրապես չեմ խմում։ Ինչո՞ւ։ Եսին։ Ես ավելի շատ վիսկի եմ սիրում, գլումով ջան։ Կարեն, Կարեն, ну давай. Покажи мастер-класс. Էփելա կհասնենք։ Էփելա, լեցյո, պանիրը լցրու վրան, այս պանիրը։ Պանիրից լցրու վրա։ Հա, մի րոպե տժալ Լիլիս տվում ա։ Լավ, լավ, տժացի, լավ։ Ահա։ Ես ինչի՞ անում եմ։ Գորի հայացքը տեսար։ Ինչ ես։
Карен и мастас, майонез и харн. Да, попробовать. Ну, это будет вкусно, да. София. Лава, Карджан, парни. Гарри, арка. Карджан, если ты чешь мясо. Има панире лицо. Жаманака, вор хастынем. Има ес асэнк, петка лицатынем апсенери меч. Айо, айо, апсенери карас берес. Пани лицо. Пани лицо, кар. Лариф че лицнес, гайз. Лариф че лицнес. Кесе? Ха, Эрика, айтэк тор. Ухамова. Ինչի ամնա Սոֆիա ուզեմ հասկանալ։ Իսկ սրա հետ գարնիր պետք չէ ինչ որ։ Սրա հետ բրինձով լավ կարելի էր պատրաստել գունավոր պղպեղներով, բայց չենք հասցնի։ Ահա։ Ինչ լցրեցիր կար։ Աղը շատ լինի, մեր պովերը ասում աղի է սիրում։ Ահա։ Խոհարարը։ Լավ, դե ապսեն բեր հիմա։ Թող տենց ինքը եփվի դու ապսեն բեր, գցնելը մի քանի րոպե չէ՞ վարկը։ Մի ջան ինչ եմ բերում։ Ապսեն, երկու հատ մեծ ապսեն։ Ապսելու համար։ Քանի որ դուք մանկավարժ եք, ես ուզում եմ նվիրեմ այս գամիկինգը 100% անոր բնական ժելեա նման վիտամիններ Ամերիկայի Միացյալ Նահանգներից բոլոր երեխաներին պետք է։ Ես տալիս եմ։ Տալիս եք։ Այո։ Գամիկին։ Վերջացել է։ Տեսնեք ինչ լավա որ եկաք։ Հիմա կարող եք չգնել։ Կարող եք սա օգտագործել, հետո գնալ եւ գնել։ Գամիկինգը հարուստ է միներալներով եւ վիտամիներով, բարելավում է իմունիտետը, պաշտպանում է հիվանդություններից։ Իբարից կտրիր։ Ունի շատ համեղ մրգային ախորժալի համ։ Եվ եթե ձեր երեխաները ախորժակ չունեն, ուրեմն կարելի է օգտագործել։ Գլուխ ջան, հիմա լցնեմ։ Չեն ունենա։ Մի ոպե անցնի։ Օրական 2 ժելե եւ ամինչ լավ է լինելու ձեր բալիկների հետ։ Վաճառում են բոլոր դեղատներում առանց դեղատոմսի։ Ապրի, ապրի Կարեն, այդ ինչ արեցիր կողքը, վահ վահ վահ։ Թիթի զանանք մի քիչ էլի։ Տեսք ո՞նց է կա։ Ընդհանրապես ասրեց տեսքը իզումիտիլն է։ Տեսքը ռուսախոս է կարծես թե Կարենը։ Ասում է իզումիտիլնի տեսք ունի։ Վերջ Կարեն, վերջ, ժամանակը ավարտեց։ Լավ, իսկապես որ հիանալի ապրես կեցես ծափարում են բոլորը։ Լիլի դու քեզ ծափարեք։ Գարեջրի անունը ո՞նց էր։ Բադ, գարեջրերի արքա։ Գարեջրերի արքա։ Դավայ, քաշի գլուխդ, հա, էլի ունեք տվեր, եմ մոռացել եմ այ մարդ։ Դելտա կլինիկի 30% անոց զեղչ, զեղչի քարտ, սա ձեզ։ Սա կարնինք փոխանցեք, Դելտա կլինիկ, Ալաբյան 9 կոտորակ 7, հեռախոս 500 560։ Կարեն ջան, ո՞րն է ստանում գեղեցկուիներին, նատուրալներին, ո՞րն է ստանում։ Նատուրալը, միայն նատուրալը։ Նատուրալը, նատուրալը։ Նա էլ է նատուրալը։ Նատուրալներին տանենք, նատուրալներին, նատուրալներից, այսպես ասած։ Այո։ Այո։ Տարբերություն չկա, երկուստ էլ նենց համով տեսք ունի, չէ՞։ Դե մեկը վերցրու ու գնա։ Լավ։ Երևի սա տանեմ։ Այո, տար։ Ես էդա կտանեմ։ Հիմա գնամ։ Այո, հիմա գնա։ Բարև երեխեք ջան։ Բարև, բարև Կարեն, շատ լավ էիր պատրաստում։ Շնորհակալ եմ, ասեմ շատ եմ տանջվել, համ շոգ էր, որովհետև արագ արագ էի անում։ Տեսքը ոչինչ, վատը չի։ Հիանալի է։ Խորհուրդ եմ տալի, հաստատ ձեզ ոչ մի բան չի լինի։ Պատրաստելուց առաջ էլ լվացված եմ եղել, նենց որ կարաք փորձեք, չեք փոշմանի։ Դե դա մի քիչ կասկածում եք արդեն։ Ոնց։ Այո։ Աղի չի ստացվեք էր։ Չէ, աղի չի, ես ինձ միշտ աղը շատ էի անում, ինքը տոշնի տեղն է։ Դա։ Փորձեք։ Լվացվել է, չէ՞, էլի կարճ արա, թույնի պա։ Հա։ Ոտները շատ լավ։ Ես գնացի։
Մաղթանքներդ շեֆ խոհարարին։ Մաղթում ենք խոհարարին բարի բարի ախորժակ։ Ապրի կարենը։ Դե վերցրու գարեջուրդ։ Ես էլ քանի որ դպրոցում ոնց է որ դասը տալիս են, հետո ամրապնդում են, չէ՞, դասը վերջում։ Հիմա ես էլ եմ ուզում ամրապնդեմ։ Եթե չունես դու մեծ գդալ, երբեք չես հասնի Սենեգալ։ Լավ է։ Թեպետ մենք նրանց հակառակորդներն ենք, բայց խոստանում ենք լինել արդար։ Այո, եւ օբյեկտիվ։ Խնդրեմ, փորձի դու առաջինը։ Համեղ է, բայց ես սխալ չէի, աղի եմ, մի քիչ։ Այո, շատ համեղ է, ինձ համար էլ է աղի։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, ինչպես եք, ես շատ լավ եմ, փորձենք առաջի ու տեստը, 3-2-1, մի քիչ, ոնց որ այսօր ունենք ու տեստ, տենց կարոտել էի կերակրի տեսկը ընդհանրապես, բայց լավ, ունենք ստեղ սենց սոսային որևէ ուտելիք, սունգ, կանանչի, հավի կրծկամիս և տենց սերուսկային որևէ սոս, տեսնենք ինչ այլ է, տենց տեսկը հետ վատ չի, ասենք որպես ապսեն, իկիչ ապսեն աշխատել են հետարքիր ստանան, վատ չի, ուզենք։ Հավ է վածա, մի քիչ աղի է ուտելիք ինձ համար, այսինքն ընդհանրապես անալի է դուս գալի, այսի արդեն մի քիչ աղը շատ է, բայց համը հետարքիր էր, հավ է վածա, սունկն է նույնպես, կարելի այն ասելու տես, հետարքիր բան են ստացե, ոնց որ դժվար է լելու երկրորդի համար, տեսնենք ինչ ստացում երկրորդ, շնորհակալություն։ Դե ինչ տիկնայք և պարոնայք, արդեն Ասլանյաններ այնտեղ են, իսկ այստեղ նատուրալներն են, Ժաննան և Ռուզաննան, աղջիկներ, ինչ սպասումներ կան։ Անհանգստությունը ավելի սրվել է։ Սրվել է անհանգստությունը, աշնան հետ է կապված կարծես, լավ, պարձենք թե որն է գաղտնի վախադրիչը և անհանգստությունը կգնա։ Օ, ты не ожидала увидеть то, что увидела, երբ կափարիչը բացեցին։ Չէ, ես вообще ожиданияներ, ես ընդհանրապես սպասումներ չունեի։ Հորթիմիս։ Այո, մենք պատրաստենք։ Նատուրալ հորթիմիս, այո, ինչ ենք պատրաստում։ Ուրախ նատուրալ է կպատրաստենք հորթիմսով։ Ուրախ նատուրալ է։ Այո, սիսի նատուրալ է։ Սիսի նատուրալ։ Լե։ Համաձայն եմ, ես էլ եմ համաձայն, որ տենց ավելի ճիշտ է, այո։ Դե լավ, ուղիղ 1 րոպե ժամանակ ունեք, որ գնաք եւ բերեք Ժաննա ամեն ինչ, ինչ որ պետք է պատրաստելու ուրախ նատուրալ է ուտեստը։ 3-4 կես գնաց։ Давай, макароны цветные, потом Գունավոր մակարոններ ասում եմ։ Грибы, сунг, оливки черные, зеленые. Дзитапатух, сев, евканач. Хорошо, ага. Грибы. Грибы. Сунг, айо. Все, принеси, быстро принеси. Дрекасте, айо. Потом сметану, иди в холодильник. Иди к холодильнику, в холодильник не нужно идти, да. Да-да-да, открывай. Сметану? Сметану берем. Татвасэр. Татвасэр, майонез, тацеру, тохлини. Горошек есть там, зеленые, цветные перцы бери, зелень бери. Зелень там, да. Да, Жан, все быстрее оттуда доставай. Ага, канач болор, ага, ага, инче. Жан, тасна и наварка на меня. Давай, Аса, что еще? Зеленый, красный перец. А, антеры, Эня, Жанна, антеры, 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 айне. Давай, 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 все неси, да-да-да. Все в дом. Мароле верцеру, канач, кармир. Капуйт, тиранагуйн, айо, болор бер, пахпернере, мек верч. Վերջ։ Ուրախ նատուրալ է պատրաստել համար, մեզ հարկավոր է բելգիական յուղ ռեդի, կանաչ ոլոր այելո, կանաչ ոլոր այելո, սև ձիթապտուղ այելո, կանաչ ձիթապտուղ այելո և սունգ շամպինյոններ այելո, մայոնեզ, թթվասեր, տարբեր գույնի բուլղարական պղպեղներ, թթու վարունգ, չգիտեմ ինչ եմ, մակարոն, ուրեմն հազարաթերթ, տավարիմիս, մոռացել ենք բերել բոլոր տեսակի համեմունքները, գիտես ինչու, սիրարված են աղջիկները ստ երևույթի, բայց որ ասում են սիրարված են մարդիկ, ավելի շատ են աղանում,
Ա, լավ, դա այստեղ պատմությունը լրում է, ինչպես ասել, Հորացիա եւ աղջիկներ մոռացել են բերել խառը կանաչին։ Հիմա Ռուզաննան, որպես շեֆ խոհարար, կորոշի որն է ամենակարևորը եւ մենք խնդրենք Մաքսիմիլկը կբերի այդ։ Իսկ մնացածը 10 րոպե անց խաղը սկսելուց հետո, սեղմելով Դելտա Կլինիկ հուճապի կոճակը, Ռուզաննան կարող շատ դանդաղ, գեղեցիկ կամ շատ արագ եւ գեղեցիկ գնա եւ բերի։ Լավ, աստվածները տրամադրում են ուրեմն ուրախ նատուրալ է պատրաստելու համար ուղիղ 23 րոպե ժամանակ, ժամանակը սկսում է իր վազքը գնաց։ Ինչ ենք անում։ Ինչ ենք անում, ջուրն ենք տաքացնում, որպեսզի մակարոնը շուտ եփի։ Ուրեմն դնենք այստեղ ջուրը, հա։ Միայն մենք դի գարի ջուրը ունենք։ Իսկ ոնց որ կաֆե տենյանն է, այն։ Հա։ Այդ կօգտվես մարդիկ հյուրասիրել են։ Ահա ջուրը։ Բաս պասկ կարող ենք բերել։ Այո, պրին, վազնի պաշտպանական մալինկու կաստրյուլու։ Էտու, դա։ Готовы вернуть покрик кацан. Быстрее, быстрее, Жан-Джан, у нас очень мало времени. На эту, да, поставим? Ну, меньше, меньше нету, да? А вели покрик кацан, чека нас мы? Каток чура. Катам чура? А, катам чура. Ага. Что ты ерашь? Давайте сразу. Давайте сразу, быстрее, давайте мало сразу. Времени. Эх, где наша не пропадала, ничпес кассер? Урах натурелы найтпес энергии. Марикацин, айо. Хватит, хватит, много урах не надо натурал. Воды. Կանգնի, ստեղ տարերով է, ես պետք է լտարը գտնեմ, լի՛, սպասում։ Ոչինչ, կարաս դեմ գտնես, են գտնես, ան գտնես։ Ահա։ Կան գտել են։ Կա։ Ահա։ Կարեն։ Хорошо. Всё, добавляй туда макарошки наши. Макарошки. Макарошки. Хватит, кут. А, воды очень мало. В данном случае Ջան-ջան, ամբողջ մակարոնը լցրեցիր այդ կաստրուլայի մեջ։ Ընդհանրապես պիտի մի բուրան էփեի։ Հա, ինձ ամեն ինչը քիչ էր թվում այդ պահին։ Քանի որ մակարոնը ալդենտե։ Ինչ է։ Ալդենտո։ Ալդենտո, այսինքն արագ երբով ուզում եք ասել։ Այո։ Հա, բայց ջուրը պիտի բարձր հասնի եռան։ Մի վեր ջուրը։ Ժաննա, принеси, принеси, пожалуйста, сковородку։ Թավան ասեմ։ Թավան, հա։ Թավան, այո։ Թավան։ Ոչինչ, որ ռուսերեն եմ խոսում, ես իսկ խառնելու համար կարող եմ վերել։ Կարող եմ խառնելու, մի քիչ ռուսախոսքի եմ։ Թավա, տտ։ Նայ, էլի 20 րոպե բան ամենացել, նայ։ Մենք այս ժամանակ ուժի հավին քերթել էինք։ Միսը կտրատում ես բարակ պալոսկեքով։ Միսը կտրատում ենք պալոսկաներով։ Ժան, բստրիե, пожалуйста, большим ножом, ну, давай, большим ножом возьми։ Մեծ դանակով, այ այտենց ավելի հարմոնիկ։ Нарезай мясо тоненькими ломтиками, пожалуйста. Բարակ շերտերով։ Ժանա, կտրատում ենք միս, հետո ինչ ենք անում։ Միսը ինչ ենք անում, տապակելու ենք։ Միսը ժարիտ ենք, տուշիտ ենք անելու սկզբից։ Տուշիտ ենք անելու։ Այ դա եփելու եւ տապակելու մեջտեղի մասը։ Да, а можно включить помочь ей включить сковородку? Включить сковородку? Да-да-да. А как? Нет, нужно поставить сковородку на плиту. А, в этом смысле? А ты, вот ты если смарт сковородка, если кого ничего кнопка у нас. На работа. Ինչ է պետք, որ Մաքսիմիլկին խնդրենք բերենք առաջնա հերթը, որն է կանանչի ամենը։ Կանանչի, կանանչի։ Խառը կանանչի։ Խառը կանանչի, այո։ Մաքսիմիլ, խնդրում ենք մեզ բերեք խառը կանանչի։ Ռուսերեն ո՞նց են խառը կանանչին ասում։ Зелень. Какая зелень? Разная. Разная зелень. Смешанная зелень. Да, можно так сказать. А, Максимилка. Вау! Апри, Максимилка. Баре! Максимилка им помнится, бори хангарум, а кежам нора берем. Каракан, чихан, так мак... Жар, не, не, рёпе. Максимилка такая, ес нора аскаца. Ай, кезбан. Испишем, да, смотри, ах, чика. Каракан, чихан, трумек. Лаба, хастрите, я сам жан, ай, морте, че? Жаночки, часкаца, винч, калор, тери, унен. Ужас. Жанночка, быстрее, пожалуйста, мы не успели. А при Максимилька? Иск... Я все должна? Да. Нет, не все. Шнура колюцион. А при Максимилька? Давай кинь. Ага. Шнура колюцион. Включи, пожалуйста, сковороду. Шнура колюцион, Максимилька. Плиту включи. Ага. Ага, мяцрец. Мяцрец. Жанна Джан, бери. Фрут сенс нормал, а ты? Да, вот, идеально. Идеально. Идеалакане. Идеалле. Натурале, идеалле. Натурале, идеалле, знаю. Има петке бери гдалле, вот рейди юга, снег, давай меч. Բելգիական յուղ ռեդի չի պարունակում խոլեստերին։ Շատ չէ, հա, քիչ անենք։ Չի պարունակում խոլեստերին, կարող եք շատ ամենահամեղ յուղն է միջալոց։ Ահա, խնդրեմ, այդ օգնի։ Ես կարող եմ ինքս կողմից ինգրեդիենտներ ավելացնել։ Կարող եք ձեր կողմից ինգրեդիենտներ ավելացնել, եթե տեղում կան։ Եթե չէ, ուրեմն պետք է խնդրեք։ Այնտեղ այդ ամենուկների շարքում, ամենուկների շարքում այնինչ որ ինձ
Ձեզ պետք է Ռուզանա են կարող եք ասել եւ նա բերի, բայց ես կբերեմ։ Չէ, դուք չեք կարող բերել ցավոք։ Ես չեմ կարող։ Այո, դուք արդեն։ Ռուզիկ, пожалуйста, принеси мне. Ռուզիկ, пожалуйста, принеси мне через 3 минуты. Хорошо, я принесу, но пока. Сахар? Чего? Соевый соус. А, соевый соус. Сахар и соль. Да, обязательно, но давай начнем с мяса. Давай. Давай. Бать, аранс, хамим, деля, васикин, арберяк чунек. Рузан, кнабер. Че, Рузаной, тас не ерек ропе петки, а интег лини нож. Верчем кароганум, дря хамар арагацру, ев паги крышков. Капаричов. Капаричов, паги. Я просто русскоговорящий немножко. Очень, очень. Соворек, капчун, мартирос сарянный. Пакем, бойца, катапакви. Մեկի շտո տապակվի, որ շուշուտ պատրաստվի։ Մաքսիմում միլկը գնաց, բայց ես միևնույն է ասեմ, որ հիմա արդեն Մաքսիմում միլկը Հայաստանի Հանրապետությունում միակ գտածված կատն է տեղական, որը վաճառվում է այսպիսի հիանալի հատետավորմամբ։ Максимум вдоль надо было резать. Максимум мильк фейсбуке. Нет, нет. Ладно, нарежь кубиками, хорошо. Ха, я со соворучана мели котра о том, чем лесу. С соворучана ворна? Каракуси. Мика, а мне ничего каракуси я сирю мугакели. Каракуси тагамарт кан. Вот. Вот, колор тагамарт кан. Жанна, времени нету, быстрее. Вот, ишкинч писи тагамарт кан, це сирюм Жанна. Вот, айт писи ерка, а чапа кам паткернери на манчу. Жанна, нарезай быстрее. Вот, вошми паткернери на манчу. Кес шегу, мэн, Жанна. Че, ерка, чапа Անկյունի դա ի՞նչ է։ Չէ։ Ամեն քարակուսի տղամարդ է սիրում։ Ասմա ըստ սովորության ամեն ինչ քարակուսի եմ անում, կտրտում սովորում, բարձում ամեն ինչ քարակուսի է սիրում, բայց չէ։ Հետո ռուս։ Ի՞նչ անենք բա։ Ինձ թվում է, որ դա այդքան էական չէ։ Այ, միջած կարող եք սեղմել եւ գնալ բերել ամեն ինչ։ Մենք մտածեք ինչ։ Ես կմտածեմ հեսա։ Значит, все, хватит с этими огурцами. Асма Херика, варումների հետ, դիր ապսեի մեջ։ Դիր ապսեի մեջ։ Կտրտվածները։ Այո։ Այո։ Հիմա բաց Давай, հասկացա։ Զեյթունը։ Որը։ Զեյթունը, немножко կանաչ, на пополам, половинки сделай, пожалуйста։ Հա, половинки։ Ага. Аело, Дианали, половинки. Быстро, быстро, быстро делай, пожалуйста. Канач, сев, ев. Химикатներ եւ կոնսերվանտներ եւ ունեն բարձր յուղայնություն։ Натурал է։ Натурал։ Аело, натуралле. Аело, натуралле, меншанок. Дальше, черный маслины ты взяла? Хватит, че? Хватит. Че не хватит? Хватит. Чили сум для зарузан. А бать, там бухчич катартем, вон схватит. Вот, да, и ряб на воруцян, это капа ткани варенька. А мы нич анума хакарак. Натуралле. Дальше, черные маслины, пожалуйста. И маринованные грибочки. Рузинь петка соян, вор мысли гетанем. Ке соян апетка, окей. Кабацек вор хантрем. Парам, че гнат? Рузана гнат. Инч анем? Чан, лес месиш так на пидзена. Сэдвидаш. Рузана, сахар, сахар. Сахар, сахар, сахар асума. Соль, соль. Так, сахар. О, вот лавер, кита сесал кара, я один кез окней. Пахи так. А вот чешу. Хето. Хето инч. Открывай грибы, пожалуйста. Да. Грибы. Сумка баци, асума. Сумка баци. Сумка баци. Эс, узум хасканам, эс инчен канелю, эс ам инчен. Сумка, сумка баци, дема та дырац. Айо, айо да, давай, сумка. Давай, открывай. Что с мясом у нас происходит? Что-то происходит. Кабацек. Жанна. Жан, посмотри мясо, пожалуйста, мясо. Посмотри мясо, Асума. Что на него смотри? Мясо надо кушать, чего на него смотри, да? Посмотри мясо. Сделай все, еще потише. Готово. Готово? Да. Уже такое черненькое, да? Да. Уже нормально. Выключай. Ага. Нарежь, пожалуйста, желтый и красный перчик. И добавь бухарекан мясу. Гунавур пахпегнеры, петке катратель. Да-да-да. Եվ ավելացնել, տապակվի մսիր, ապաստոն նորից պտի միացնենք միսին։ Հուսան, իսկ էստեղ վերջ։ Չէ, այնտեղ վերջ չի, պրոստը միսին պետ է սունկնել ավելացնեմ, հենա կտրեմ։ Ոդ ու վիժմի, պաժալուստը։ Սյո, վադա նի իդյոտ։ Բուլղարական բխպեղները մեր մոտ 3 գույն են, իսկ գամիք 5-ը մեր մոտ 5-ը տեսակի է, այսա գամիք 5-ը։ Ա, կուկուրուզ ժելեա նման վիտամիններ արտադրված է ԱՄՆ-ում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Պոլոսիչկամի։
ասած ես։ Ծանոթ երեխա ունեք։ Ծանոթ երեխա, այո։ Ծանոթ Գամիկինգ։ Գամիկինգ, օրական երկու ժելե եւ երեխան կնի առողջ ուրախ եւ ձայնը լավ կլինի, չէ՞։ Ամեն ինչ լավ կլինի, ամեն ինչ։ Ախորժակն է լավ կլինի։ Օ, շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Շատ շնորհակալ եմ Գամիկինգից։ Գամիկինգից։ Быстрее, пожалуйста, Жан. Жанна. Ինչո՞ւ բան չկա, այս համովա լինելու։ Ես գիտեմ դու ինչ ես մոռացել այնտեղ ավելացնես։ Շիպոտկու լյուբվի։ Теперь перец, пожалуйста, положи в сковородку и включи. Жанна, нет, сирю нас. Քայլելով գնում գալիս։ Մեսին չ այն բիբարները ավելացրու մեսի վրեն։ Չէ, առանձին պիտի անեմ, որովհետև կվառվի։ Հա, լավ։ Ժաննա, բայց շատ կողը հաստ եւ հստակ ասեց։ Ոչ! Ոչ մի դեպքում։ Всё, макароны готовятся. Жан, помешай ещё макарошки, пожалуйста. Ага, паси мне от бибара ավելացնեմ, այդտեղ тушить անենք։ Այո, բայց Быстрее, у нас 3 минуты осталось. Ինչ որ բան չեն կարել ինձ թվում։ Արել ենք, արել ենք։ Ասեմ թե չասեմ։ Կուկուրուզա есть? Ասեմ թե չասեմ։ Բանը թափում է մակարոնները։ Крышку сними с них, пожалуйста, и помешай макароны. Շլապ սնիմի։ Իսկ ես կարամ Ժաննային օգնել։ Իհարկե կարաք, սեր։ Հա, մի հատ չէ, մի բան։ Ժան, իսկ մի հատ փորձի, մի հատ մակարոնը փորձի։ Ա, ուզում ես մակարոն փորձեր ուղակի։ Չէ, չէ։ Սոված아, երեխու մակարոն։ Попробуй, пожалуйста, макарон приготовь. Достань макаронину. Սրամեջ բան պետք չի։ Ոչ մի բան։ Ոչ մի բան, այո։ Օ, իմիջալոց ռախատ կարելի է ուտել։ 3 րոպեմ կարելի է ուտել ռախատ։ Օ, մեծ հաճույքով։ Սմարսկոյ սոլի ուզում եք։ Դա։ Ռախատ, крекерներ, նորույթ մեր շուկայում։ Я недавно была в Израиле, мне натура. Очень понравилась морская соль там. Да? С мертвого моря. Мертвого да. моря. Ну да. Вот попробуйте. Оттуда? Рахат не оттуда, морская соль оттуда. Рахат Апранканиша, у них боский медаль, бораки, амар. Баро Валек. Инч ингредиенты сузумаса. Эс чен кавелацнелу? Че, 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 убери его. Инч ингредиенты сузумаса инч. Ինչ ինգրեդիենտ ես ուզում, ասում ասում։ Մի բան պակասում ես։ Ուզում հասկանամ, ես որ կտրատեցիք, ինչ պիտի անեք։ Сейчас скажем, туда добавляется сметана и зелень. Быстрее. Так. Перец хватит, Жан. Сметана. Жанна. Сметана. Перец добавь, пожалуйста, на мясо, достаточно уже. Жанна не слушает меня. Жанна себе на уме. Сметана или майонез? Это уже не важно. Не надо, не надо. Надо. Шапки. Почему ты меня не слушаешься? Потому что инстабумакиша. Вредная. Не надо, я же говорю, как делать. Действительно. Слушаться надо меня. Քանի որ մենք նատուրալ ենք. Այո. Եվ սիրում ենք ամեն ինչ նատուրալ է, դրա համար ես դեմ եմ մայոնեզի եւ ամեն րոպե ասում եմ մայոնեզը մի ավելացրու։ Да. Ոչինչ լավ։ Перец, выключи перец. И без того мы перец, выключи перец. Аранд дра кукурузан морацել ենք. Кукурузан չենք մորացել։ Անջատում եմ մակարոնը։ Հա? Сейчас сварю стеду. Зелень быстро нарежь, сюда зелень добавь. Зелень чем пора берем? Вот зелень перед тобой, нарежь быстро Жанна, ее. Жанна, включи разум, зелень здесь. Меняк О, это надо сюда добавить. Быстрее, Жан, ты не успеваешь. Все, не успеваешь. Что не успеваешь? У тебя 20 секунд осталось. Перец добавь на мясо, пожалуйста. Ага, вот так. Очень. Реганен чем орешь? Очень красиво. Макароны, макароны! Макароны добавляй туда быстрее, в салат добавляй. А в салат! Не в тарелку, а в салат, действительно. Салат, и мастерицу! Все, перемешивай, 20 секунд! Давай, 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 ага, молодец! И очень красиво выложи! Это очень красиво, я думаю, да, это... А, лета сваркем, но есть Быстрее, туда побольше, сделай соуса туда. Ут, йод, вец, Меканят петрушка кит, вернера кам базили. А, да! Не надо это делать! Верч! Иди кусом. Верч. Верч, мековато. Шат, я налия. Հիմա բարի դեպքով ընդունում ենք իրանց, մենք շատ լավ բաներ ենք խոսացել, մենք միայն բարին ենք խոսացել, լավն ենք ասել, վայ երեխեք ջան, ես ինչ լավ որ հարցրեցիք, բան, հա,
Ինքնուա որ աղջիկներ, ձեզ միայն Դելտա կլինիկը կփոխի։ Դելտա կլինիկի 30% զեղչ նատուրալ։ Նատուրալը։ Նատուրալը, նատուրալը։ Սա ձեզ։ Սա կտակժանային։ Անպայման։ Գնալուց առաջ անպայման զանգահարեք 500-560 հասցնե Հալաբյան 9.7։ Որն եք տանում Կարենին եւ Լիլիթին։ Սա։ Տարեք։ Աննա ջան, մենք ճիշտ ասած ամբո ես ու Լիլիթը ամեն ինչ արեցինք, որ դուք հասցնեք, մենք ուզում էինք որ Կարենը նույնպես եկա, որ ինքը ներկա էր, ուրիշը երկեթիկա ուզած։ Ինքանը ինքը մենք sense գովում էինք, ասում ենք դե Ժաննա հասցրու բան։ Բարի ախոշակ չեմ հավատ։ Շնորհակալություն։ Մենք էի հավատ։ Ինչ ո՞ւմ եք դա։ Не послушайте. Դե Ժաննա ջան, ձեր մաղթանքները։ Մաղթում եմ, որ միշտ ուրախ տրամադրություն ունենան եւ ուրախանալու բազում իրական առիթներ ունենան, բարի ախորժակ եւ խիստ չլինեն։ Դե լավ։ Ինչպես կասեր Կլաուդիո կարդինալը, ապեր, դու կերել ես Ժաննայի նատուրալը։ Ինտերվյու։ Это верчнеш. Գնաց։ Ես էլ երևի մակարոնից փորձեմ։ Մի հատ ամեն գույնից մի մի։ Չէ՞։ Ոածքի, մի քիչ ձիք համիս է եղել։ Ահա, համեմունք չէին բերել իրանք։ Դրա համար էլ աղ չկա, բիբար չկա։ Համեմունք չկա մեջը, բայց աղ կա։ Հա։ Համենեն դեպս ոածքի, ապրեն երեխեքը։ Ջանք, կարևորը կա։ Հա, ոատ չէր։ Զգացվում ա, որ շատ։ Մենք գոհենք, կարևորը տուն հասնենք։ Ես մեր սթորի կանեմ Instagram-ով, ժողովուրդին, որ տնակ ունեմ ամեն ինչ նորմալ է։ Դե, առաջի ուտեստը հետաքրքիր էր, կարծեմ երկրորդի համար արդեն մի քիչ թեման բարձրանում արեք։ Տեսնենք ինչ են սարքում ես ամեն։ 3-2-1։ Այսօր մի քիչ սիրուն ա ուտեստն, այտենց հետաքրքիր գույներ աշխատել են։ Եկիս ապսեն սիրունացնել, մարոլ դե չունենք ընդհանրապես, ստեղ ունենք գույնավոր պենե, ու աշխատում անցկանում էր ինչ երկա, ձիթապտուղ, սոուս, ստեղ էլ ունենք տապակած ավերշատ բուլղարական պղպեղ, կանտե բանջարեղեն ու ոնց որ հորթի միս, մի քիչ շատ տապակած, բայց դե կարևորն է առաջմս էֆացելի, ես արդեն այդքան չեմ բողոքում շատ ցիկ կամ բան, մենակ էֆաց է դի, թունավորն է։ Հա, մսից փորձենք։ Մի քիչ որ քիչ վառեն, ավել համեղ կերեր, բայց ոչ սենց ճիշտ սոյա լցրած են, սոյայի համեմառում։ Ստա-ստա է պետք է փորձեմ ուտեմ։ Թթու վարունգ էլ ունենք, չեմ ամ ինչ եմ ուզեց է հետարքիր բան, բայց չեմ ասկալում ինչ, այսինքն ստեղ ունենք պենեով սենց սոս, ստեղ էլ ունենք տավարի միս։ Արեք մի քիչ մտածեմ ու դուք արդեն կիմանաք իմ վերջի որոշումը, տաղավարում, շնորհակալություն։ Թթու վարունգ պաստայի հետ, հաստա, թթու վարունգ էր, չէ գիտեմ։ Սիրելի հերոստատիտող, սիրելի մասնակիցներ, մեր երկրի լավագույն խորերից մեկը պարոն Արմի Ղարախանի, որը որ փորձել է ձեր ուտեստները, պարոն Արմի Ղարախանի, ասլանյաններ եւ նատուրալներ, այս երկու թմերն են պատրաստել այս ուտեստները, ուսում ենք ձեզ ուշադիր։ Բարև ձեզ, ուրեմն մի քիչ բարդ էր այսօր երկուսն էլ հետաքրքիր ուտեստներ ա, տենց մի քիչ իմպրովիզացիայի վրա ոնց որ գնացած, հա։ Սկսենք, թե ինչ եք ուզեցել ստանաք, թե ես մի քիչ տարօրինակ էր, սենց հետաքրքիր էր գելի ասել, խառնված իրար ամեն ինչ կար, էլ թթվարուն, զեյթուն, սերուց կամ թթվասեր, չգիտեմ, ինչ եք ուզեցել ստանալ։ Ուզում ենք ստանալ ուրախ նատուրալը։ Ուրախ նատուրալը։
Պարոն Արդուրի։ Ձեզ համար ուրախ իմ համար տխուր, չէ, ստամոքսի համար, չէ, տենց վատ չի ստացվե, տենց ասեմ, հետարքիր է, ոչ ճապսեները այսօր գույնավորը ուզեցել են մի քիչ ուտեստի նման, էլ ընդհանրապես ուտեստի չի նման ստեղ ուտելիքները։ Հասնենք ստեղ, աղի, լավ։ Ես հետաքրքրվել էի, ձեզ ծանոթ մարդ կար, գիտեի, որ դուք աղի եք սիրում, դրա համար մի քիչ աղը… Դե, կետաք է ծանոթ մարդուն կասեք, դու ասենք սենց կոշտ ասաց, կոպիտ ասաց, ինադու նենց արիր, որ աղի դուս կա, չէ, ուտելի։ Հա, երևի ինքն ես աղի չեմ ուտում ընդհանրապես, անալիա չեմ ուտում, միջին։ Տենում եք քիչ։ Դե բան չունեմ ասել։ Փայեր նա իրականում։ Բայց լավ է, ես էլ հետաքրքրի կստացա, համը լավ է, բայց սենց սոսատիպ ուտելիքի համար ձեզ պետքա որևէ գառնիեր։ Կարող է դա լինի բրինձ, մակարոն, ասենք, պուրե, չի տարբերում, բայց մի բան, որ ասենք կարողանաք թեկուզ ուտեստից հաճույք տանեք, էլ իրար հետ համադրեք։ Խառնեք և համադրեք։ Եսի չի մացախի սենց խինաց։ Դա դրաց էր ուղակի, հետի իրանք չեն դրես։ Ես ինչա, եսի վերջի պահի սենց ճոպացած։ Այ, էսի ոնց որ տենց է։ Սիրուն է։ Չէ, հենց տենց է դրա, չէ, հենց տենց է, հենց տեղ մի հատեն դեղ, էրումա, դենելուց լրի պարզը, լա, մի քիչ բարդ է, բայց դեղ։ Որոշումը կայացված է, համենեն դեպս որոշումը կայացված է, մի քանի րոպե դեռ ունենք հասկանալու, թե ով է հաղթի այսօրվա խաղում, իսկ միջև հետ հանձնենք մեր սիրելի մասնակիցներին, մեր սիրելի նվերները, առաջին նվերները հանձնում է Maximum Milk-ը, Maximum Milk-ը գալիս է, որ հանձնի իր նվերները հիանալիս, շատ լավագալի, Maximum Milk-ը առասրակ, հիանալի Maximum, այսօր իմացանք, որ տղա է նաև, հանձնում ենք ձեզ, ձեզ շնորհակալություն։ Ժամը Maximum Milk-ը Բրեժնևին տեսելա, տեսեք բոլորին ձեռով վարելու է, լավը չի սկսում համբյուրը, ո ապրի Maximum Milk-ը, նվերների տարապը շարունակվում է այելոյ կողմից նվերներ, Կարեն բռնի, երեխեք դուք պիտի հիմքները տղամարդ, այո, գարեջուր բադ, ֆուտբոլ նայելուց, այսօր խմում ենք Ռուզաննա, միանշանակ, Ռուզաննա, կապչուն ինչի համար, կամ տխրությունից, կամ ուրախությունից, այո, ռեդի բելգիական յուղ, բռնեք աղջիկներ, թաղցրավենիկներ ռախատից, ռախատից, այո, այս ես կբռնեմ, դե ինչ, ինչ գեղեցիկ է կանած աղջիկները, ես վատ էի կանձի հապ, ձերներս դողում են, սիրտս տպտպում է, պարոն Արբի, դու գիտեք ով է աղթվա, մի նայք դեմքին, իմ դեմքին նայք, տանա, արդեն կալեք, էլ դորադո հիպերմարկետների ծանցի կողմից, այս հիանալի մսաղացը, ժան ասածերն է, կամ Ռուզաննայինը չգիտեմ, կկիսեք իրար հետ, հրավիրեք Ասլանյաններին ձեր տուն, այո, սպասենք, ես դրա այդ ընդհանրապես կապ չունեմ, պարոն ջան, պարոն Արբի, բոլոր հարցերը պարոն Արբին, եթերից հետո շնորհակալություն պարոն Արբի, շնորհակալություն մասնակիցներին, հիշեք, մամայի բացնուն, հիշեք, տեսնվենք ձե։ Ամենակարևորը, մենք ես հաղորդման ժամանակ, ժողովուրդ ջան, ի տարբերություն մյուս հաղորդների, եղանք ավելի տնավարի, ու չուզեցանք բարև ձեզ բան, մենք լինենք հավեսով, որ ուտելիքը լինի հավեսով։